Պատարագին չեք մասնակցելու։ Չէ, եթե մասնակցեինք, այնտեղ կլինեինք, Այդ դեպքում ինչու եք բակում այսպես սպասում։ Մարդ ենք բերել, սպասում ենք դուրս գա տանենք։ Ում եք բերել։ Մեր հարազատներին։ Քանի հոգի եք բերել։ Արդեն հարցաքննության է վերածվում, կներեք։ Իսկ որտեղից եք եկել։ Երևանից։ Երևանից եկել եք Օհանավանում, Օհանավան, Սուրբ Հովանավանքում պատարագի մասնակցելու։ Ասում եմ մարդ եմ բերել, եթե մասնակցելու լինեի, ներսում կլինեի, հիմա չեմ մասնակցում։ Այնտեղ սկսվել է։ Վարորդը մի քիչ հարաբերական է, մարդ եմ բերել։ Հա, մեքենան ես եմ վարել։ Ոնց ամոթ ունեք, ոնց էլ բան ունեք, ամոթ ա մի Դուք որտեղից եք։ Չի, Սպիտակից եմ եկել։ Հատուկ սրա համար եմ եկել։ Եկել եք պատարագի մասնակցելու։ Այո։ Դրսում եք, ինչու եք դրսում։ Մտել եմ ներս, մի էլ դուրս եմ եկել, ծխեմ, ցած այդամ ներս։ Դու ես ստեղ, դու ես ներս եմ։ Երևանցի։ Երևանից եք։ Այո։ Երևանից միշտ գալիս եք Օհանավան։ Ես նոր եմ տեղափոխվել Հայաստան։ Առաջի անգամ եք մասնակցում։ Այո։ Երևանից մենակ եք եկել։ Ոչ, քույրիկներով։ Որտեղից եք եկել։ Արմավիրից։ Արմավիրից եկել եք Օհանավանում։ Այո։ Մշտապես Արմավիրից գալիս եք Օհանավանում մասնակցելու։ Եթե ժամանակ ա լինում, գալիս եմ։ Իսկ գիտեք, Չնայած մնացածը տանը։ որտեղից եք եկել։ Բազմաբերդից։ Արտաշատից եմ ես։ Մենակ եք Արտաշատից եկել։ Այո, այո, ես հասարակական կազմակերպության նախագահ եմ։ Արտաշատի իրավապաշտպան բարեգործական ասոցիացիայի նախագահն եմ, շատ ակտիվ։ Իմ ընկերուս բժշկուհի Վարսիկ Մկրտչյանն է։ Երևանից եմ։ Երևանից եք եկել։ Այո, միասին Միասին ենք։ Եկել եք պատարագի մասնակցելու։ Այո, Իսկ ինչու եք այս պահին դրսում։ Պատարագը սկսվել է արդեն։ հավես չկա։ Որտեղից եք եկել։ Գեդուքից։ Դրսում եք, ինչ։ Ես հավը տանեմ, հազիվ ընկած ես 2 ժամ է պրոբկի մեջ ենք։ Ի՞նչն է պատճառը։ Որտեղից եք եկել։ Մարդիկ բազմահազարանոց Որտեղից։ Սուրբ Էջմիածնից։ Էջմիածնից Մայր աթոռում պատարագ չէ մատուցում, որ Մայր եկել աթոռի պատարագ անողը դա արդեն վաղուց պետք է հեռանար։ Այդ Բայց աթոռը։ մինչև այս պահը գնում էիք, չէ, Մայր աթոռ ընտեղ Չէ։ Բայց Ինքը հաղորդ ասեց, որ ոչ մի բան, ոչ խոսացեք, ոչ է, բայց մեկ հատ չխոսաք։ ով որ նախօրոք ասել է, որ ձեր հետ ընդհանրապես չխոսանք։ Հիմա դուք Լեզու չթրցենք։ Դուք նշեցիք, որ որտեղից եք եկել։ Գնա քո ինչ Տավուշի Այգեզոր գյուղից։ Եկել եք Եղար 300 կիլոմետր կտրել եմ եկել, որ քո պեսին տենամ։ Չխոսաս հետս։ Մի խոսա հետս։ Մարդը, այ մարդ հողագործ մարդ ա, ռամ։ Եկել եք պատարագի մասնակցելու։ Որտեղից Ստե բա ինչի են եկել։ Բայց դրսում Այստեղ ինչ համար են եկել։ Լավ եմ անում, ներսս շատ է ժողովուրդ, դրսում եմ։ Որտեղից եք եկել։ Շատ է հետաքրքիր, Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ։ Նրան հարց տվել եք։ Միշտ գալիս եք Հովանավանքում եք մասնակցում պատարագի։ Միշտ չեմ գալիս, բայց այսօր եկել եմ։ Որտեղից եք եկել։ Վանաձորից։ Վանաձորից եկել եք։ Միշտ Հովանավանքում եք պատարագի մասնակցում։ Տարբեր տեղեր։ Մենակ եք եկել։ Հա։ Տեղացի եք դուք։ Երևանից եմ։ Որտեղից եք եկել։ Գյումրիից։ Գյումրիից եկել հասել եք Օհանավան։ Ընկերուհի ջան, գնացեք, հա։ Հա, ինչի՞ չէ։ Գյումրիից ենք։ Գյումրիից մենակ եք եկել։ Չէ, աղջիկաս հետ։ Պատարագի մասնակցեցիք դուք։ Ոչ, չհասրեցի։ Շատ իզուր։ Շատ իզուր, որտեղ ուզում եմ ես ու քահանա Արամ, հա, շատ հարգում ու գնահատում եմ, որտեղ իրոք ինքը ճիշտ հոգևորական է։ Ստեփան Ասատրյանը իրան ճիշտ պահեց։ Ո՞վ է դա։ Տեր Արամը, կարգալույծ քահանան։ Ախր որ ես ոչ մեկին չեմ լսում, ասեմ չեմ լսում։ Իրոք չեմ լսում, որտեղ չեմ ուզում լսեմ։